Դավաճան։ Բոլորը դավաճան են, գրողը տանի բոլորը, բոլորը դավաճան են։ Այսքան ժամանակ ես շրջապատված եմ եղել դավաճաններով։ Պապ, դու ի՞նչ ես անում ստեղ։ Նույն հարցը ես քեզ կարամ տամ, ուր ա մաման, ոնց ա։ Իմ սխալն էլ հենց էդ էր, որ Սոսի նման թագավոր տղուն թողեցի, ընկա քո դեբիլի հետևից։ Արա դեբիլն է դու ես արա։ Հանգստացի, խնդրում եմ, Բագրատ։ Ոչխար։ Սուտ ա մտածելը, որ կարող ենք վերադառնալ Մոսկվա։ Խաղն արդեն սկսված է, ու ես դրա մեջ եմ։ Զանգդ չուշացավ, Շախունց։ Որտեղ ա կինոս։ Տեսար, որ քո խոսքը ինձ համար կշիռ չունի։ Ուզեցա կնոջդ տեսնել, տեսա։ Մի տղամարդ եկավ ու սկսեց անհասկանալի բաներ խոսել։ Օրինակ ի՞նչ։ Երևի մաման էլի բողոքել ա։ Ոնց որ միշտ, ոչինչ չի փոխվում։ Դուք երեքդ էլ խաբել եք ինձ։ Հեսա ջան, ո՞վ ա քեզ խաբել։ Աննան ինձանից հղի է եղել։ Դուք իմացել եք ու ինձ ոչինչ չեք ասել։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։